Ծանիր ըս քես Ճանաչիր քես Նրանց թվում է, որ իրենք փոքր անհայտ մարդիկ են։ Մինչդեռ նրանք են անհայտ հայտնիները։ Ճանաչիր նրան։ Kylo legend. Na legend e inch kapes. Bats poch bolore giten neran. Ev mer havortashari gyure Ruben Simonyan-ne. Hima vordegh em yegel es krimner yerfor skselen. Yerfor krimner skselen yes yegel em sahmanum inch im khmbagrutyuna ugarkel er 3 tarov. Մինչև որ բնակարանը կառուցեն, բան որ ես վերադառնամ Երևան, իմ բնակարանը ստանամ եւ այլն։ Եվ գնացի ու ընկա այդ կռիվների մեջ։ Սումգայիթից առաջ շատերը չգիտեն, որ 1987 թվականին Ղարաբաղի Հայաստանի միացման համար ստորագրահավաք է տեղի ունեցել։ Շատերը չգիտեն, ես ու իմ տղան Տիգրանը դրան ենք լծված եղել։ Եվ շատ մարդիկ, օրգանի շատ աշխատողներ խետ-խետ են նայել եւ ինձ հրավիրել. Հը, հիշել ես երիտասարդությունդ, ասել եմ, իսկ իմ անհարմար չեմ զգում իմ երիտասարդությունից, ես հպարտանում եմ, որ ճիշտ եմ ապրել։ Որպես հայ տղա, հայ տղամարդ։ Իսկ արդեն 88 թվականին, երբ որ սկսվեց շարժումը, խմորումները, երբ որ մեր խաղաղությունները վերածվեցին արդեն պահանջատիրության, հիշում եք Աբովյանում ինչ սկսվեց եւ հետո ինչի վերածվեց։ Նրանից հետո որպես Հայաստան թերթի տակից եղել եմ, ճակերտների մեջ ասեմ, ռազմաճակատային տակից։ Ռազմաճակ, հա, ես լրիվ լուսաբանել եմ, ոչ միտեղ չեմ բացակայել։ Եվ բոլոր մարտական գործողություններին, այո, ես էլ եղել եմ իմ տղաների հետ միասին խրամատներում։ Ջուր եմ տարել, հաց եմ տարել, վիրավորի զոհի հանել եմ։ Նրանք, ովքեր որ ապրում են հիմա, կան, նրանք պետք է վկայեն, ասեն, որ Սիմոնյանը ոչ մի րոպե չի բացակայել մեր կողքից։ Այդպես է եղել։ Եվ մենք եթե հասել ենք այս հաղթանակները տարել ենք, շատ լավ է, շատ հրաշալի մենք բան արեցինք, այն նախորդ սերունդը, որը հայրենասիրությամբ, թե կուս ընդունենք, որ խորհրդային հայրենասիրությամբ էին տոգորված, նրանք շատ կարևոր բան կատարեցին, մնում է այսօր բոլորս միաբանված նոր ոգի, ամրացնենք ոգին, չթուլանա մեր ոգին, մենք մեր զորքից առավել ոգով պետք է տոգորված լինենք ամեն օր, մեր հացը ուտելիս քնում թե արթմնի, նշանակություն չնի, մենք պետք է զինվա ժողովուրդ լինենք, զենքի ժողովուրդ լինենք, պատերազմի պատրաստ ժողովուրդ լինենք, դա է, այդ կյանքն է մեզ բաժին հասել, մենք չենք կարող ուրիշ բան անել։ Հարգելի Սիմոնյան, դուք իհարկե ձեր կյանքի այդ բոլոր ետաբներն էլ լցված են հերոսական էջերով, հայրենասիրական ոգով, բայց դուք մեր հայ իրականության եւ հայ ժամանակակից պատմագրության մեջ հայտնի եք որպես ամենամեծ նվիրյալ անտրանիկագիտությանը, եթե դա այդպես գիտություն է իհարկե։ Այո, այդպես էլ են կոչում։ Այո, կարծես դուք ձեզ ամբողջովին նվիրեցիք այդ սեմ, այդ մեծ գործին, և շատերը չգիտեն, որ թե ինչ ծառայություններ եք դուք մատուցել,
Իսկապես դու գրքեր գրեցիք, նորահայտ նյութեր, որոնք պատմության մեջ չկային, եւ դու հայտնաբերեցիք. Գուզենայի հիմա այդ մասին ասեք, ձեր առաքելությունը փաստորեն եղավ նաեւ Անդրանիկին վերականգնելու ճիշտը, իրականը ժողովրդին ներկայացնելու այս պատմություն Անդրանիկին։ Անդրանիկը հավերժության զավակն է։ Անդրանիկից բարձր մենք չունենք հերոս։ Եվ գործի ուզեն թե ուզեն թե չուզեն, իսկ չուզողները դժբախտաբար հայերի մեջ չուզողներ կան, որոնք այսօր էլ ցանկանում են նսեմացած լինել Անդրանիկին։ Ես ասացի, որ պատմազգագրական ժանրի գրքերի հեղինակ եմ, ես էսեիստ եմ։ Ես ներողություն, այսպես ասեմ, իհարկե երկնքից աստղեր չեմ իջեցնում, բայց ես ինչ որ անում եմ իմ ժողովրդի չիմացածը, թերի իմացածը, լավ չասվածը, ես նորից տեղում եմ ներկայացնում։ Ահա այստեղ կա Տավուշի մարզ գիրքը։ Հայաստանի ոչ մի մարս իր պատմությունը այս ձևով չունի։ Միակն է, որ ես գրել եմ Տավուշի մարս, սիրով եմ գրել, իդեպ ուսումնասիրություններ, հնագիտական ուսումնասիրություններ կատարելով, ես ճշտել եմ մի ամբողջ մարզի պատմություն։ Այստեղ իդեպ այդ նյութերը ժամանակին տպագրվել են հիմնականում Էշմիածին ամսագրում, բայց նաև այլ ամսագրերում են տպվել։ Մինչև իմ ուսումնասիրությունները չեն իմացել, պատմագրության անհայտ եղել, օրինակ եմ ձեզ ասում, որն է Կայանբերդը, որն է բանական վարդապետի Քարայրյան դպրոցը, որն է հին գետիկի վանքը։ Եվ այսպես բազմաթիվ բաներ կան, որոնք որ կամ միջնադարյան ճանապարհները, որ եկել անցել են, ահա այն դիմացի դեռնաշխտայից Դտմաշեն գյուղով, եկել են Հրազդան քաղաքով, գնացել են մայրաքաղաք Արտաշատ, եւ Արտաշատից եկել են այդտեղով գնացել, որտեղով են անցել, այդ ճանապարհները մեզ հետաքրքիր է։ Ամեն ինչ այստեղ ճշտված է, եւ նաեւ ժողովրդագրությունը, ինչ է տեղի ունեցել, երբ են վերականգնվել գյուղերը, արդյոք բնիկ է Տավուշի մարզի բնակչությունը, եթե բնիկ է, մեր ոխերիմ հարևանները մեզ ասում են, որ դուք եկածներ եք, եկվորներ եք, այսինքն իրենք չեն եկվորը, մենք ենք եկվորը, հլա բանին նայեք, թե ինչպես է խոսում, ուրեմն մեր մասին, ադրբեջանցիները չէ որ սեփականել են մեր մշակույթը, մեր պատմագիրները, մեր մեծերը ադրբեջանցի են, մեր խաչքարերը իրենցն է, պարզապես մենք վերցրել են, մեր հրաշալի եկեղեցիները իրենք առաջ եղել են, չէ՞, քրիստոնյա, մենք վերցրել ենք, իրենցից թալանել ենք, այսինքն այս ամպիտանները ոչ միայն մեր հողին են տիրացել, այլև մեր մշակույթին, մեր ոգեղենին են տիրացել, որպես սեփականել են։ Ահա դրանց դեմ առաջին անգամ ես պեղելով գերմանացի գիտնականների մոտ գտել եմ շատ կարևոր բաներ, որոնք են Տավուշի մարզի բնիկ գյուղերը, որոնք միշտ եղել են, չեն բացակայել։ Դրա համար ես կարծում եմ, որ ներողություն, ինքս ինձնից գոհ եմ այդ բանի համար, ես չգիտեմ թե ինչպես, բայց պատմագիրներ, պատմիչներ կան, պատմության մասնագետներ, որոնք որ շնորհակալությամբ ասեցին, ախպեր, դու էդ ինչ լավ ես արել, որ էդ հասցրել ես դրան։ Հիմա, բայց ես իմ ստեղծագործությունների հասկանալի է թագ ու պսակը համարում եմ Անդրանիկին նվիրած իմ աշխատությունները։ Ես պատմությունը հերրից է գալիս, ես ձեզ ասացի, չէ՞, որ Անդրանիկի սիրելի գումարտակի հրամանատարներից մեկը Մախլուտոն, ակամայից բացարձակ ակամա, նա իր ձեռքը դնում էր փոքրիկ տղաներիս այդ ֆեզեի արհեստագործական ուսումնանի երեխաների գլխին, որովհետև մեր ուսուցիչը այդ ազնիվ մարդը ասում էր, գնացեք նրա մոտ, նա գիտեր, որ մեզ հետ Մախլուտոն է զրուցում, նրանք գիտեին, որ Անդրանիկի սիրելի
Աչակիցն է մեզ հետ զրուցում եւ նա մեզ հետ հարցեր էր տալիս, Անդրանիկիցել էր ասում, մենք չգիտենք Անդրանիկը ով է։ Հետո որ հասկացանք ով է Մախլուտոն, ով է Անդրանիկը, հպարտացանք որ նրա ձեռքը որ հազարավոր անգամ Անդրանիկի ձեռքը սեղմել է, այդ ձեռքը մեր գլխին է դիպել։ Դա օրնանքի նման։ Ով է Անդրանիկը ըստ ձեզ։ Հիմա Անդրանիկը հայ ժողովրդի հավաքական կերպարն է։ Հայ ժողովրդի կերտած անմահությունն է։ Անդրանիկը դա է։ Անդրանիկը եղել է մարդ, բայց ժողովուրդը Անդրանիկից գերտել է գերհերոս, Անդրանիկից ստեղծել է պաշտելի մի էություն, աստվածային էություն, ժողովուրդը նրանից ստեղծել է հույսի, գալիքի բոլոր իր նեցուկները նրա մեջ է գտնում։ Անդրանիկը մեր շարունակության հույսն է, հավատն է, օրնանքն է Անդրանիկը։ Անդրանիկի մասին ես կարող եմ երկար ասել, ով է, ինչպես է ծնվել, ինչքան դժբախտ հենց մանկություն է ունեցել, ինչպես է որբ մնացել, ինչպես է իր հորը անարգող թուրքի գլուխը ջարջախել եւ այդ օրվանից ինքը դարձել է ֆիդայի, ինքը դարձել է դրոշակակիր։ Զարմանալի է, որ ժամանակակիցներն ասում են, ոչ մեկը չէր կարող ընկալել, որ Անդրանիկը, որ այդ ըմբոստ պատանին պարզապես, երբ որ մի թերություն էր տեսնում, իրեն կրակն էր գցում, ինքը իրեն նետում էր հրեշի բերանը, որ այդ թերություն, այդ վատ բանը չլինի։ Անդրանիկը զարմանալի է եղել իր էությամբ։ Ես ձեզ անկեղծորեն ասեմ մի բան, Անդրանիկին շատ են ցանկացել նսեմացնեն մեր նաև մեր ազգակիցները, մեր, որովհետև քաղաքական, խմբական եւ այլն այսպիսի բաներ են եղել, որովհետև ինքը դուք պետք է ամեն ինչին տեղյակ լինեք, իմանաք, նա այո եղել է անկուսակցական, եղել է հնչակյան կուսակցության անդամ, եղել է դաշնակցության անդամ եւ վերջում ինքը ռամկավար է վերջացրել իր կյանքը, բայց նա միշտ եղել է այն կուսակցության զինվորը, որի անդամ է եղել։ Օրինակ, նրա հերոսամարտերը Սասունում, շատերը կարող են ասել, թե ինքնուրույն, բոլորովին դաշնակցական կուսակցությունը ունեցել է ծրագիր, այդ ծրագրին համապատասխան Անդրանիկը կռվել է, եթե նավատ է կռվել, մենք կարող ենք նրան քննադատել, բայց որ նա հերոսաբար է կռվել, դա փաստ է։ Հետագայում, երբ որ դուրս է եկել դաշնակցությունից, նրան արդեն մեղադրելը ճիշտ չի, որովհետև նրան սկսել են նսեմացնել, ամենավատ խոսքերով ասել, ճիշտ չի։ Մեզ համար, մեր պատմության համար դաս առնենք հետևյալը, իմ սիրելի բարեկամներ, դաշնակներն են մեր պատմությունը, հնչակներ, ռամկավարներ, արմենականներ, բոլշևիկներ, ՀՀԿ-ներ, ՀՀՇ-ներ, սրանք մեր պատմությունն են։ Ով ինչ արել դրա մեջ, նրա մասին մենք կարող ենք կարծիք հայտնել, բայց մեր պատմությունից հրաժարվել մենք չենք կարող։ Եվ այդպես էլ Անդրանիկը եկավ մի ժամանակ, երբ որ ասաց, որ ինձ կուսակցական պատկանելությունը ինձ վնասում է, ես չեմ կարողանում, շնչահեղձ եմ լինում, եւ նա դուրս եկավ դաշնակցական կուսակցությունից։ Վատ է թե լավ, Անդրանիկը պետք է որոշեր, մենք չենք որոշողը։ Նա դուրս եկավ, ինչու, որովհետև նա ուներ մի գաղափար, իմ միակ կուսակցությունը իմ ժողովուրդն է, ես որևէ կուսակցության ծառան չեմ ուզում լինել, ես իմ ժողովրդի ծառան եմ, ստրուկն եմ նրա, նրա համար է իմ կյանքը նրան է պատկանում, ուրիշ ոչ մեկի իմ կյանքը չի պատկանում որևէ կուսակցության։ Այդպես է ապրել Անդրանիկը։ Անդրանիկի մտքերը, իմ սիրելի բարեկամներ, հրազդանցիններ ջան, եւ դուք իմ լավ բարեկամներ, իմացեք մի բան, հերոսները ծնվում են, բայց չեն մեռնում, իսկական հերոսները։ Ես ձեզ նորից եմ ասում, Անդրանիկին ժողովուրդը ծնել էր
իր հոգևոր արգանդում էր ծնվել, որովհետև նրա նման մեկի կարի կզգում էր ինքը, ինքը վերանում էր իր հողի վրա, հազար ափսոս, նաև մենք ենք սխալներ ունեցել, այդ եղերնի մեջ, այդ անցուդարձերի մեջ, ունեցել ենք մեր սխալները, բայց որ ամբողջ մեղքը մենք գցում ենք ուրիշների վրա, ճիշտ չի, մենք մեր մեղքը միջև չասենք, մենք միջև չընդունենք մեր սխալները, եւ այդ սխալները հիմա այսօր հանենք մեջտեղից, որ մեր ժողովրդի ապագան ճշտի մեջ լինի, սրա մասին է խոսքը, նա միշտ ցանկացել է ասի, որ քանի անգամ է դիմում բոլոր կուսակցություններին, ասում է ժամանակը չի կուսակցական խաղերի, գզվրտոցի ժամանակը չի, եկեք կողքի կանգնենք քովքովի, ինչպես ինքն է ասում, եկեք ազգի հարցերը լուծենք, նրանից հետո ձեր կուսակցական այդ սին, այդ բաները, բամբասանքը կշարունակեք իրար քննադատելը։ Անդրանիկը ինչ արել հայ ժողովրդի համար, Անդրանիկը եւ Անդրանիկի պես ֆիդայական այն սերունդը, որ աճեց, դուրս եկավ 13-րդ դարի վերջից, ընդերքից դուրս եկավ եւ ինքը սեփականեց ժողովրդի պաշտպանության գործը, դրանք կուսակցությունների ծրագրերն էին, այդպես էին արմենականները, այդպես էին հնչակները, այդպես էին դաշնակները, այդպես էին հետո եկող մանրիկ-մունրիկ կուսակցություններ եւ այլն, ուրեմն այդ ֆոնի վրա աճեցին մարդիկ, մեկի պայքարի մեջ մեծ գործ կատարեց, մեկը մի քիչ, մեկը ավելի քիչ, ամեն մեկը իր գործը կատարել է, բոլորին հարգանք ու պատիվ, իմ խոնարհումը բոլորին հայտնի եւ անհայտ հերոսներին, որոնք հայրենիքի փրկության, հայրենիքի այդ եղերնա բանը, մազապուրց այդ մարդկանց բազմություններին կարողացան փրկել, այդքանը փրկել հայության համար, նրանք արժանի են մեծ հարգանքի, իսկ նրանցից մեկը կա, որ ասոպի նման սլացել է վերև եւ վերևից տիեզերական ամենավերևի բարձունքից է մեզ նայում, դա Անդրանիկն է, նրանից բարձր չկա, դուք լավ չեք կարդացել մինչև հիմա, շատ մարդիկ նժդեհ լավ չեն կարդացել, նժդեհը պաշտել է մի մարդու եւ իրենից բարձր մի մարդու է ճանաչել, դա եղել է Անդրանիկը, նժդեհականներ լավ թող իմանան, եւ ես գիտեք ինչու եմ ասում, այս տարի նշվեց 150 ամյակը փետրվարի 25-ին այս պաշտելի հայի 150 ամյակը, հայությունը լրությամբ տարավ, որովհետև բոլոր հեռուստա, ռադիո, թերթային, ալիք եւ նրանց էջերը փակ մնացին, ոչինչ, գրեթե ոչ, շատ քիչ ասողներ եղել են, բայց շատ քիչ ասողներ են եղել։ Պարոն Սիմոնյան, 150 ամյակը պետք է նշվեր, իսկապես պետք է նշվեր, պետական մակարդակով պետք է նշվեր, նշվեց արդյոք եւ ինչպես նշվեց։ Երանի այդ հարցն էլ ընդհանրապես չտայիք ու անցնեինք, գնայիք էլի, խայտառակություն տեղի ունեցավ։ Ինչպես ազգի մեծի 150 ամյակը լրանա հայոց հանրապետությունում, իմ հայրենիքում չնշեն, բասա ամոթ չէ մեզ համար։ Ճիշտ է, մի երկու թերթ արձագանքեցին, բայց որ հեռուստա ալիքը այդ օրը նվիրեց Անդրանիկին, որ ռադիոն նվիրեց, որ թերթերը նրա մասին նոր բաներ տպեցին, ինչու ես այդ ինչուի պատասխանը ես էլ եմ ուզում իմանալ, պետականորեն չնշվեց եւ ամոթ է որ ազգի մեծը պատիվ չունեցավ, որ իր 150 ամյակը իր հայրենիքում նշեն։ Ավելին ասեմ, արտասահմանից մի աղջիկ եկավ, Քիմ Քարդաշյան, նրան գրկաբաց բոլորը ընդունեցին հորթային հրճվանքով, թերթերում, չգիտեմ ալիքներում, Քիմ Քարդաշյանը եկել է, հարգանք ու պատիվ այդ աղջկան,
Te ինչով է զբաղվում կյանքում, շատերը գիտեն ինչով է զբաղվում. Նրան անգամ մեր վարչապետը ընդունեց եւ ինչ որ շքանշան թե մեդալ կախեց նրա կրծքից. Հարց եմ տալիս. Ազգային ժողովում ամսի 25-ին հիշում են Ղարաբաղում զոհված մի տղայի, շատ էլ լավ են անում. Բայց այնտեղ չեն հիշում. Ազգային ժողովի նախագահի մակարդակով չեն հիշում. Եվ այդտեղ վերեկենում փրկում է իմ պատգամավորների պատիվը, այդ պատգամավոր կոչվողների պատիվը, պահում է Զարուհի Փոստանջյանը. Եվ ողբալով այդ աղջիկը ասում է, որ այսօր մեր ազգի մեծության 150-ամյակն է. Այս ինչպես է պատահել, որ մենք նրա 150-ամյակը չենք նշում. Փառք այդ աղջկան, ապրի ինքը. Այդպիսի աղջիկներ էլ պետք է լինեն, այո. Ներողություն, չնշեցին. Գլուխը քարը, բա դրանից հետո բամբասանքներ, ավելորդ բաներ խոսողները շատացան, այո շատացան, ինչու, որհետև Հայաստանի ղեկավարությունը չցանկացավ նշել Անդրանիկի 150-ամյակը. Թունավոր ակնարկներ եւ թունավոր բաներ ասվեցին Անդրանիկի հասցեին, միթե իմ պաշտելի շապինանդը արժան էր դրան։ Վերջապես ինչ արել Անդրանիկը, ախր մենք իմանանք էլի, 30 տարի ձիու վրա հայ է պահել եւ թրքից ու քրդից հայ է առել հատը մի ոսկի, դա է արել Անդրանիկը, բա մարդ աստծու, Հայաստան եք այսօր ղեկավարում, ինչպես չեք դուք նշում պաշտելի հերոսի 150-ամյակը, կարճացնենք, որովհետև շատացավ ասելիքը, ես ձեզ ասեմ իման, Անդրանիկը ինչ արել, Անդրանիկը հայ է պահել, հայոց պատիվն է պահել, հայոց կույսերի կուսությունն է պահել, հայոց պապիկների կյանքն է պահել, մանուկների մանկությունը, եւ նա պաշտել է հայոց մանուկներին, ասել է, իմ պաշտելի, իմ պաշտելիներ, այդպիսին է եղել այդ վեհմարդը, եւ Անդրանիկը, եթե կռիվներով եկավ, կռվի մեջ, կռվի մեջ, հայության համար, հայի կյանքի համար, հայ հողի համար կռվելով եկավ, նրա կյանքը ինչպես ավարտվեց, ինչ տարավ իր հետ Անդրանիկը, Անդրանիկը ես կասեմ իր հետ տարել է մի բուրհող, որը վերցրել է արևմտյան Հայաստանից, թե ով ինչ է Հայաստանից տարել, թող նրա խիղճը տանջի իրեն, Անդրանիկը տարել է մեկ բուրհող արևմտյան Հայաստանի, փաթացած Խրիմյան հայրիկի նվիրած թաշկինակի մեջ, եւ ասել է, ես գիտեմ, որ իմ աճյունը չի արժանանալու մայր հողին, ուր էլ ինձ կթաղեն օտար հողը, երբ որ կլինի իմ վրա, այս մի բուրհողը վրայից ցանեք, որ հոգիս հանգիստ լինի այն մյուս աշխարհում, կարճացնեմ, Անդրանիկը այս փոքրիկ, այս մեր պաշտելի մոր համար, այս Հայաստանի համար կատարել է վեհ գործեր. Շատերը մոռանում են, որ Մայիսյան հերոսամարտերը տեղի են ունեցել սկզբում Արարատյան դաշտում, հետո Ղարաքիլիսայում, չէ՞, Լոռվա ձորում, բայց բոլորը մոռանում են, որ նրանից առաջ Անդրանիկը հանձնարարություն էր ստացել, ուրեմն փակել սահմանը Բանդիվանից մինչև Կարզախ, հրամանը ստանալուց հետո հրամանին հավատարիմ, Նազարբեկովի հրամանին հավատարիմ, նա շարժվում է եւ ենթարկվում է թուրքերի ու քրդերի հարձակմանը, անասելի կռիվներ է մղել նա ներկա Աշոտքի սահմանում, անասելի կռիվներ, որովհետեւ արդեն 17,000 գաղթականները եկել էին փարվել, ասում էին, որ մենք քեզ չենք թողնում, մեր կյանքի մասին էլ մտածի, եւ նա կանգնեց. Այստեղ ես մի պահ ուզում եմ ասել, որ Անդրանիկի վերջին զորքը ձևավորվել է Սիբիրից եկած մի Վաշտի հիմքի վրա. Ահա այս գիրքը,
որի համար ես գնացել եմ Սիբիր, որի համար Հայաստանից որևէ մեկը, որևէ մեծահարույց, կամ որևէ կուսակցություն, կամ որևէ կազմակերպություն հարկ չհամարեց իր գանձարանից ինձ նպաստի, որ ես գնամ, իմ հանգուցյալ կինը, որ դեռ կար, ասաց այս ոսկեղենը, որ դու ինձ նվիրել ես, ես ում համարեմ սա պահում, գերեզման եմ տանելու սա, Սախիր, Անդրանիկը մեջիդ էփում է, դու կմեռնես առանց այդ թեման ժողովրդին ներկայացնելու, եւ վաճառեցինք այդ ոսկեղենը, որ ես գնամ, այդ ամբողջը բերեմ, եկել են Սիբիրից, այո, 210 հայեր, ովքեր են նրանք, Սարիղամիշի ճակատամարտում ինքնակամ ռուսերին հանձնված հայեր, արեմտահայեր, որոնց ռուսական իշխանությունները քշել են թուրքերին հավասար, որպես թուրքական զորքի զինվորներ քշել են արևելք։ Նա շատ են խնդրել, որ մեզ հնարավորություն տվեք, գնանք թուրքի դեմ կռվենք, մեր թշնամին դուք չեք, այդ Իվան, դու չես իմ թշնամին, իմ թշնամին թուրքն է, հնարավորություն, վերջապես այդ հնարավորությունը սրանք ստացել են 17 թվականին, երբ որ եղել է ժամանակավոր կառավարությունը, Կերենսկու կառավարությունը, այս տղաները գալիս կուտակվում են Իրկուտսկ քաղաքում, պետք է գան Հայաստան, 17 թվականի դեկտեմբերին ծագում է Իրկուտսկում քաղաքացիական մի անասելի ողբերգական իրադարձություն, քաղաքացիական կռիվչ է, դա նախճիր է եղել, որ իրար կոտորելիս է եղել փողոցներում, այնպես ինչպես թուրքերն են արել, ռուսը, ռուս կնոջը բռնաբարելիս եղել փողոցում, մատները կտրելիս են եղել, որ ոսկին շուտ վերցնեն, ականջները կտրելիս են եղել օղերի համար, ամբողջ արյուն է հոսել, եւ հանկարծ ինչ որտեղից ասում են, ինձ համար պատկերի երկու ռուսանում, նրանք ղեկավարն են դառնում այս երթային աշտի զինվորների, հայերի ղեկավարն է, որովհետև աֆիցեր չեն ունեցել, սպա, մերոնք այդ 210 տղան սպա չեն ունեցել, իսկ դու գիտեք առանց սպայի զորքը զորք չէ, սրանք տեսնում են, որ այս տղանները ինքնակամ եկել են իրենց զոհելու, հանուն ռուս մարդու պատիվը, արժանապատվությունը կյանքը բրկելու համար եկել են, այս անհայտ էս տղեքը, այս թխամաս, այս սմքած էս տղեքը, որ շինելների մեջ երկու մարդ կտեղավորի, այնքան են հյուծված, որ տեսնում են սրանք էս հերոսությունը կատարել են, հանկարծ ասում է Կովկասից ստացվեց մի ինչ-որ մարդու, Անդրանի կոչվող մի զորավարի, ուրեմն կոչը, թե հայեր, հասեք, հայության վերջն է, կամ այսօր մնացորդը մենք պետք է մնացածներին փրկենք, կամ վերանանք, եւ այս տղեկը, որ պատրաստվում են գան, նրանց սպաններ են դառնում իմ ժողովրդի համար մոռացված պաշտելի երկու անուն, Յակով Ռոմանովիչ Բորտը, շտաբսկապիտան, եւ իմ ժողովրդի երիցս պաշտելի հերոսներից մեկը, Ալեքսեյ Գրիգորիեվիչ Կալմակովը պարուչիկ։ Պարուչիկը հետո դառնում է ժամանակագիրը, հուշագիրն է դառնում, պատմագիրն է դառնում սիբիրական վաշտի, որը տպվում է Նաշա վրեմյա թերթում Բաքվի։ Շնորհակալ եմ ես, այո, 89 թե 90 թվականին ձեր թերթը, սիբիրական վաշտի ոդիսական առաջին անգամ հայոց հանրության մեջ դուք եք ներկայացել հայերեն լեզվով, ռուսերին եղել են թերթում, այո, բայց մենք անտեղյակ ենք եղել, ես երբ որ այդ գործով զբաղվել եմ եւ թարգմանել եմ, առաջին անգամ շնորհակալ եմ ես իմ եղբայր, ձեր խմբագրությունը, դուք առաջինը դուք ներկայացրիք եւ առաջինը հրազդանցիներն են կարդացել, ահա այս մարդիկ ղեկավարում են, նրանք գալիս են Անդրանիկին ներկայանում, եւ Անդրանիկը, որը արդեն վիրավորված էր հոգով եւ վիրավորված էր նրա այս ոտքի մեջ, սվիներ կոխել մի հայ զինվոր, որովհետեւ չցանկացան կռվել Էրզրումի Կարինի համար, եւ Կարինը պարտվեց, ինքը ավելի շատ հոգով
încăciuvat, parcațer. Եվ այդ տղեկը այդ 210-ը իրենց երկու այդ սքանչելի տղեկի այդ բանի սպաների հետ գալիս են Անդրանիկին ասում մեստար մարտի ասում է չէ ես այնպես եմ վիրավորված աշխարից եւ իմ ժողովրդի զավակներից որ ինձ հետ կարինում չցանկացան կռվել նրանք դավաճանեցին հայությանը Ինձ պետք էր ընդամենը 3000 զինվոր էր պետք։ Թուրքի ողնաշար այստեղ ջարդելուց հետո այլևս թուրքը առաջ չեր գա։ Դա եղել է 18 թվականի փետրվարի վերջին օրերին։ Հայերը չգնացին Անդրանիկի հետ։ Ազգային կազմակերպությունները Թիֆլիսում վերընկած։ Նրանք շնպաստեցին, չոքնեցին, զորք եւ զինամթերք չտվեցին։ Անդրանիկը պարտված հեռացավ։ Սա պատմական փաստ է։ Սրանից հետագայում կարճում են տարբեր հայեր, թե այն չէր, գնաց պարտվեց։ Ես էլ հարց եմ տալիս, իսկ դուք ուր էիք, ձեր կուսակցությունները ուր էին, դուք պետք է զինվոր տայիք, զինվոր չտվեցիք։ Անդրանիկը 3000 էր ուզում, ասում էր, որ հայերը ռուսական զորքերին տվել են 250,000 զինվոր առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ։ Ինձ ընդամենը 3000 զինվոր է պետք։ Ուր էին այդ զինվորները։ Պարոնայք, ուր էին, ինչու Անդրանիկը ցավ ապրեց այդպես։ Մի օբանիվ ես ասեմ, երբ որ Անդրանիկը չի կարողանում հրաժարվել, այս ռուս սպաները ներկայացնում են իրենց հուշագրության մեջ կա, ասում ասացինք, որ ոտքի ել, հայրիկ, ռուսը, Իմ պաշտելի հերոսին ասում է հայրիկ մեստար մենք եկել ենք մենք արյունը թափելու մենք եկել ենք մեռնելու այն հողի վրա որը վերջին հույսն է հայության եւ այդ մարդը նոր զորք է կառուցում կազմում է նոր զորք սիբիրական վաշտի հիմքի վրա այդ դրա համար գիրքը կոչվում է Անդրանիկ սիբիրական վաշտի ոդիսականը սիբիրական վաշտը ապրում է ոդիսական Ձևավորվում է 18 թվականի ապրիլի 24-ի օրը ձևավորվում է Ալեքսանդրոպոլում, կռիվներով գնում է դեպի Ախալքալակ և հայտնվում է կռիվների մեջ, կռվում է, արժանապատվորեն է կռվում, այդ հերոսամարտերը Անդրանիկն է սկսել, շատերը մոռանում են, որովհետև իրենց պետք չի Անդրանիկի անունը տալու։ Անդրանիկը կռիվներով եկել, հասել է եւ այլն, եւ այդ պատմությունը դուք գիտեք, ես չեմ ուզում ասել, արդեն Դիլիջանից, երբ որ ստեղծվում է նոր անկախ հանրապետությունը, թուրքերի հետ բանակցություններ են վարում, թուրքերը մեզ շնորում են 10 թե 11000 քառակուսի կիլոմետր սահման, որը Անդրանիկն ասում է, որպես գերեզման մեծ էր հայերի համար, բայց որպես հայրենիք, հայրենիք չէր, շատ փոքր էր։ Անդրանիկը չընդունեց Բաթումի պայմանագիրը, ինչու իմ սիրելի բարեկամներ, որովհետև այդտեղ մոռացված էր մեր եղեռնազարկումը, եղեռնը ամբողջովին մոռացված էր այդ փաստաթղթի մեջ, մեկ, մեր 30-ամյա պայքարը մոռացված էր երկու, մոռացված էր մեր 1.5 միլիոն նահատակների արյունն էր մոռացված, Արեմտյան Հայաստան բառը թուրքը դիտավորյալ չդրեց այդ պայմանագրի մեջ, այդտեղ չդրեց։ Այ հիմա է, որ մենք ուզում ենք այս ներկա սերունդը, որ այդ բաների մեջ Արեմտյան Հայաստան բառը դնենք, թուրքն ասում է Արեմտյան Հայաստանի բանը վաղուց բանի Բաթումի պայմանագրից հետ գոյություն չունի այդպիսի հասկացողություն։ Ահա թե Անդրանիկը ինչի դեմ գնաց։ Ասաց, որպեսզի ես ձեզ չվնասեմ, նոր հանրապետությանը, նորելուկ հանրապետությանը, իր նախկին կուսակցական ընկերներին, որ չվնասեմ ձեզ, ես դուրս եմ գալիս Հայաստանի սահմաններից, նա գնաց, ինչի հասավ Անդրանիկը, Անդրանիկը նախ խոյի ճակատամարտում որոշեց, Վանից նահանջող 20,000 վանեցինների ճակատագիրը և 50,000 ասորինների ճակատագիրը։ Նրանք Անդրանիկը հանկարծ ուրեմն Ալի Իսհան Փաշայի զորքերը հետապնդում էին այդ 70,000-ին, որ վերացնեն,
Անդրանիկը հանկարծ հայտնվեց թուրքական զորքերին վերցրեց դեպի իրեն։ Ճակատամարտեր տեղի ունեցան։ Հունիսի 18 թվականի հունիսի 20-ին, 21-ին, 22-ին, 23-ին ճակատամարտեր տեղի ունեցան։ Այսինքն թուրքական զորքին Անդրանիկը հրավիրեց դեպի իր կողմը այն 70,000 մարդիկ հանգիստ գնացին դեպի Միջագետք, փրկվեցին։ Դրա համար բուլղարացի Գրիգորը մեր պատմագրության մեջ հայտնի դեմքերից մեկն է եղել, մեր ազգային ազդագրական պայքարի շատ լավ փառք իր անվանը, նա եկել է 19 թվականի ամռանը պարլամենտում զեկուցում է կարդացել և բառացիորեն ասել. Աստվածային նախախրամություն դարձավ Անդրանիկը իր զորքով, որ հայտնվեց խոյում, փրկվեցինք 20,000 հայերս և փրկվեց 50,000 ասորիները։ Թող ասորի ժողովուրդն էլ շնորհակալ լինի մեր պաշտելի հերոսին։ Անդրանիկը այդտեղից որ հետ է գալիս, իրավիճակը լրիվ փոխվում է, ինքը գնում էր, որ անգլիացիներին բերի Հայաստան, չհաջողվեց այս ռազմաճակատի պատճառով, ինքը եկավ Նախճեվան, Նախճեվանից անցավ Կապան, անցավ Գորիս, անցավ Սիսիան, և ինքը այստեղ տեսավ, որ Աստված իրեն է կամեցել, որ հայոց Սյունիք նահանգի պաշտպանը ինքը պետք է դառնա, և ինքը ամբողջովին նվիրում դարձավ. Ինչ տառապանքով նրան խարդավեցին, նրան խանգարեցին, նրան չցանկացան, ատեցին, բայց փառք իրեն անվանը, նա մեր մոր համար, Հայաստանի համար, նա փրկեց Սյունիքը որպես հայկական հող, Սյունիքի հետ միասին, քանի որ Բաթումի պայմանագրով Վայոց ձորը, Սյունիքը, Ղարաբաղը և այլն, մտած էր, նա տրված էր Ադրբեջանին, նա իր վեհ զինվորների սրի ծայրով, հեճուկս, ի հեճուկս այդ Բաթումի պայմանագիրը ստորագրողների, նա միացրեց, նա հենց Անդրանիկը, Անդրանիկյանները, նրա վեհ զինվորները, եթե այսօր մենք ունենք Սյունիքը և Վայոց ձորը, մենք պարտական ենք Անդրանիկին և նրա վեհ զինվորներին։ Ահա սա է պատմական ճշմարտությունը։ Մնացածը, որ ասում են, այլազան բաներ, ճիշտ չէ, պետք է մարդ լինել միջև վերջ։ Իդեպ ես ձեզ ասեմ, հիմա ստիպված եմ ես նոր աշխատության վրա, պետք է վերջացնեմ շուտ օտարները Անդրանիկի մասին, միայն օտարները։ Մեզ համար ատելի է Աթաթուրքը, երիցս խոր նա գեհենի գիրկը ընկնի, բայց այդ մեծ թուրքը ամենամեծ կարծիքն է հայտնել Անդրանիկի մասին։ Ստիպված սա պետք է ես այ իմ նոր գրքի մեջ գրեմ։ Ավելին ասեմ, ադրբեջանցիները չգիտեն, որ իրենց հոգևոր առաջնորդներից մեկը Աբդուլ Ֆաթահ Հասանովը մեծ հզոր անհատականություն է եղել։ Անդրանիկի մասին եկել է որպես հանցագործի մոտ, ասում են, որ Անդրանիկի փրթե խաղ բնակիչները կոտորում, հիվանդ այդ մարդը գալիս է նայել Գորիս, հանդիպում է Անդրանիկին, և Անդրանիկի վեհությամբ հիացած ասում է, զորավար ասում է, ես աշխարի դժբախտ մարդկանցից մեկը կլնեի, եթե հանկարծ չգայի այստեղ։ Որ ասումա, ձեր ժողովուրդը գովել է ձեզ, մեծարել, դա պետք է լիներ։ Սրանից հետո իմ ժողովուրդը պարտավոր է ձեզ մեծարել ու սիրել։ Սա Ադրբեջանի հոգևոր առաջնորդն ասել։ Ստիպված եմ ես նորից հանդես գալու, որ իմ հայրենակիցները, չարակամ հայրենակիցները, գոնե մարդկային խիղճը տեղը գա, լռեն Անդրանիկի հասցեին, որևէ վատ բան չասեն։ Սիրելի բարեկամներ, ներողություն, ես կուզեի, ես գրողներից, հայ գրողներից երևի միակն եմ, որ
Zoravari ծննդյան 150-ամյակին դիրք եմ նվիրել, կոչվում է Մասունքներ։ Իդեպ ես շատ գոհ եմ մնացել, ճակատել եմ շատ ազնիվ ազնվագույն մի գիտնականի հետ, Կարո Վարդանյան, Եղիշե Չարենցյան ման գրականության արվեստի թանգարանի տնօրենը, իսկապես գրել է լավ առաջաբան, այնպիսին, որ ես ինչ շատ լավ եմ զգացել։ Այո, պետք է, եթե նվիրում լինի, սեր լինի, մինչև վերջ, կիսատ պրատ ոչինչ պետք չի։ Ինձ դրել է Անդրանիկապաշտների շարքում, ինձ էլ է դրել Կարո Վարդանյանը, ես գոհ եմ, այս գիրքը նոր է լույս տեսել, ես չգիտեմ, ես դե հիմա չգիտեմ էլ, թե ինչպես կիրացնեմ, ինչպես կլնի, որ հետև շատ ծանր պայմաններում են հիմիկվա գրողները ապրում, ժողովուրդը պետք է գիրք առնի, գիրք կարդա, որ մենք էլ մեզ զգանք էլի, ես չգիտեմ ինչպես ասեմ, այսպես է, մենք կփորձենք այս գիրքից մեր գրախանութներում այս վաճառքի դնել, եւ ժողովուրդը որոշի, պետք է այդ գիրքը իրեն եւ իհարկե պետք է իրեն, եւ կտեսնենք նաեւ նրանց արձականքը։ Այստեղ 7 էսսեներ եմ ես դրել սիրով, սրտով, ոչ Անդրանիկը նաեւ ապրի այս գրքով, ոչ շարունակի, իդեպ ռուսերեն եմ ռուսացրել եմ նույն գիրքը, բայց լրացումներ կարևոր կատարել ռուս ընթերցողի և ռուսերեն ընթերցող հայերի համար, այսա ին սիբիրական վաշտի վոդիսականը, կարևորը որ ունենակ։ Այստեղ մի ուրիշ գիրք կա, որ Հակոբ Սարիկյան մեր մոռացված մեծերից մեկն է, նրա կյանքն էլ թող մեր ժողովրդին հայտնի լինի։ Սելի բարեկամներ, ես փորձեցի ներկայացնել Ռուբեն Սիմոնյանին առանց գունազարդման, առանց պաջոճանքի, ինչպես նկարիչները կասեն, առանց ռետուշի, ինքը սա իր Ռուբեն Սիմոնյանը, որը փորձեց իրեն ներկայացնել համեստորեն, իհարկե ոչ բոլոր գծերն ու գծերը բացելով, բայց իր իրական կերպարը ներկայացնել, այս հայտնի մարդը, որը անհայտության մեջ է, ինչպես շատ շատ բաներ մեր հայրենիքում, մեր ժողովրդի մեջ, մեր գործիչների մեջ, ահա մեր հայտնի անհայտներից մեկը, Ռուբեն Սիմոնյան։ Շնորհակալ։ Նրանց թվում է, որ իրենք փոքր անհայտ մարդիկ են։ Մինչդեռ նրանք են անհայտ հայտնիները։